Պարոն Շիրինյան, ինչ դիտարկում ներունեք հանրահավաքից ու երթից հետո։ Ընդհանրապես տեղի ունեցածում տեսնում եք նաև արտաքին հետք։ Շիրինյան, ես խորհուրդ կտամ նախ ներքին պատճառները քննարկել նոր արտաքին։ Արտաքինը երկրորդական է, իսկ ներքինը հետևյալն է. Գողապետությունը ապստամբություն անելու միտում ունի։ Այդ ուժերը կարող են դաշնակիցներ ունենալ և ներսում, և դրսում, բայց իրենց դաշնակիցներն էլ որոշակի պայմաններում կարող են չօգնել, եթե տեսակ Պուտինն իր ու Փաշինյանի հեռախոսազրույցով ցույց տվեց, որ չի աջակցում այդ ուժերին։ Հայ ժողովրդի կամքն ունի օժանդակություն, այլևս չկան 17 ուժեր, կա 3 ուժ՝ ՀՀԿ, ԲՀԿ և ՀՅԴ, մնացածը որևէ նշանակություն չունեն։ Բայց այս ամենի մեջ կարևորը իշխանության գործողությունն է։ Մինչև իրենց նախագահի ստորագրելն ու չստորագրելը նրանք ամեն գործողության կարող են գնալ։ Դրա համար ազգային ժողովի դիմացի ցույցը պետք է ցրել ըստ ռազմական դրության մասին օրենքի։ Վարչապետը պաշտոնական հայտարարություն արեց, որ թավիշը թաղվում է, մեռել է, բանակը չի կարելի 3-օր թողնել սպասողական վիճակում, ունեն շտաբի պետ թե ոչ, Հայաստանում պետք է վերականգնվի կարգ ու կանոնը, մարդիկ պետք է աշխատելու իրավունք ու հնարավորություն ունենան, այդ կերած խմածները այնքան են թալանել, որ կարող են չաշխատել, իսկ տաքսու վարորդը պետք է ապրի։ Հարց. Մի փոքր ուշացած չէր արդյոք թավիշին վերջ դնելու մասին հայտարարությունը։ Շիրինյան. Ինչու մի փոքր, լավ էլ ուշացած էր, շատ-շատ ուշացած էր, բայց պետք է արվի, այլ ընտրանք չկա, թողնենք անընդհատ հետին թվով դատողություններ անելը, եկեք նայենք ապագա։ Շատ սխալներ են եղել, բայց հիմա պաշտոնապես հայտարարվում է, ու ժողովուրդը պետք է կոնկրետ գործողությամբ տեսնի, թավիշը մեռել է թե ոչ։ Այդ մարդիկ ոչ փողի խնդիր ունեն, ոչ աշխատանքի, կարող են 1000 տարի փողոց փակելով ապրել, բայց տաքսու վարորդը ու մնացածը պետք է ապրեն, այդ ցույցերը պետք է շտապ ցրել ու անցնել կոնկրետ գործողությունների, մանավանդ որ Պուտինն էլ աջակցեց Նիկոլ Փաշինյանին։ Հարց. Կարծում եք այս ամենը մի Իսկանդերի մասին հայտարարության պատճառով էր, թե կան այլ խորքային խնդիրներ։ Շիրինյան. Իսկանդերն ընդամենը պատրվակ էր, իսկ ընդհանրապես եթե Իսկանդերը կրակ էր, 7 շրջան չէինք վերադարձնի։ Վարչապետը ճիշտ է, պլանն այնպես էր, որ մենք պետք է պարտվեինք, ուրեմն Իսկանդերն էլ պետք է սխալ կրակ էր, կամ 10%-ով կրակ էր, մենք պետք է ջախջախվեինք ու դա պետք է բավարարեր առաջին հերթին Ադրբեջանին, Ռուսաստանին ու այստեղի օլիգարխիային։ Մասամբ ստացվեց, բայց հանրահավաքը գծեց կարմիր գիծը, հիմա չպետք է մի երկու հոգու բռնել ու հանգստանան, ժամանակ չկա, այս 3 օրվա մեջ նրանք ամեն ինչի ընդունակ են։ Բարձրաձայն լռություն, Իսրայելը և պատերազմը Լեռնային Ղարաբաղում, RSMD, Ռուսաստան։ Լեռնային Ղարաբաղի շուրջ հակամարտությունը մի կողմից Հայաստանի և ինքնահռչակ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, ԼՂՀ Արցախի Հանրապետություն, և մյուս կողմից Ադրբեջանի միջև տևեց ավելի քան մեկ ամիս, և տարածաշրջանային և գլոբալ ուժի կենտրոնները տարբեր ձևերով ներգրավված էին ռազմական գործողությունների մեջ։ Այս պատերազմում նշանակալի դեր խաղացած երկրներից մեկը Իսրայելն էր։ Իսրայելը պատերազմում կոալիցիաների ընդդիմություն, ռազմական գործողությունների սկսվելուց ի վեր Իսրայելի ղեկավարությունը պաշտոնապես շարունակում է հավասարաչափ դիրքորոշում ունենալ, պաշտոնական աջակցություն չհայտնելով որևէ կողմի։ Մասնավորապես իսրայելական կողմը Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի և Իսրայելի նախագահ Ռիուվեն Ռիվլինի հեռախոսազրույցի ընթացքում նշել է, որ Ադրբեջանի հետ իր համագործակցությունը ուղված չէ որևէ կողմի դեմ։ Կարևոր է հասկանալ, որ երկու պատերազմողներն էլ այս դիմակայությունը գնահատում են ոչ միայն որպես միջպետական մակարդակում հակամարտություն, այլև որպես կոալիցիաների միջև արճակատում։ Սրանով է բացատրվում Բաքվի կտրուկ բացասական արձագանքը Փարիզի, որպես Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպության, ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահողի, Հայաստանին դիվանագիտական աջակցությանը միանշանակ արտահայտմանը։ Եվրոպական երկրներից Հունաստանը ևս հայկական կողմին աջակցությամբ է հանդես եկել։ Միևնույն ժամանակ հայտարարությունները հիմնականում մնացին դիվանագիտական հարթությունում և չազդեցին ոչ ռազմական գործողությունների ընթացքի, ոչ կարգավորման գործընթացի վրա, ինչը չի կարելի ասել ռուսական կողմի մասին։ Վերջինիս համար կարևոր է պահպանել անաչառ արբիտրի կարգավիճակը և կատարել դաշնակցային պարտավորություններ Հայաստանի նկատմամբ։ Այսպիսով հայկական պաշտոնական
Հայաստանական կոալիցիան ներկայացնում են Արցախը, Հայաստանը եւ Ռուսաստանը դաշնակցի կարգավիճակով, որը ըստ Հայաստանի վարչապետի կատարում էր իր ստանձնած պարտավորությունները։ Մյուս կողմից կարելի է դիտարկել արդեն կազմավորված կոալիցիան, որը ներկայացնում են Ադրբեջանը, Թուրքիան եւ Թուրքամետ վստահված ուժերը, որոնք ներկայացնում են ահաբեկչական կազմակերպությունների ներկայացուցիչները։ Անկարան սրացման նոր փուլով ոչ միայն բաց դիվանագիտական եւ ռազմական աջակցություն է ցուցաբերում Բաքվին, թուրքական զենքի շարունակական ռազմական մատակարարումը, Թուրքիայի գլխավոր շտաբի մասնակցությունը գործողությունների պլանավորմանը եւ իրականացմանը, այլև կործանարար դեր է խաղում կողմերի միջև զինադադարի հասնելու գործընթացում, ռազմական գործողությունների ակտիվ փուլում հայտարարելով, որ հրադադարի պահանջն անընդունելի է։ Ավելին, ռազմական գործողություններին մասնակցող թուրքական ռազմական տեխնիկայի եւ զինծառայողների առկայությունը, որոնք Ադրբեջանի տարածքում մնացին 2020 թվականի ամռանը համատեղ անցկացվող զորավարժություններից հետո։ Թուրքիայի ակտիվության ֆոնին Իսրայելը հակամարտության ավելի քիչ արտահայտված կողմ է։ Պատերազմից ավելի քան 1 ամիս անց Իսրայելի բարձրագույն ռազմաքաղաքական ղեկավարությունը պաշտոնական դիրքորոշումը չհայտարարեց։ Միևնույն ժամանակ Իսրայելը միակ երկիրն էր, որը չմասնակցելով ռազմական գործողություններին, շարունակվող պատերազմում Ադրբեջանին է մատակարարել ավելի քան 5 միավոր հեղինակի հաշվարկներով ռազմական բեռ։ Այս քայլը հայկական կողմը գնահատում է որպես անուղակի մասնակցություն հակամարտությանը Ադրբեջանի կողմից։ Սրա հիման վրա Երևանն ու Ստեփանակերտը համոզված են, որ երկու երկրների համագործակցությունն ուղղված է հայկական կողմի դեմ։ Հատկանշական է, որ ռազմական գործողությունների ակտիվ փուլում Իսրայելից բեռների տեղափոխումն իրականացվել է Թուրքիայի օթային տարածքով։ Միևնույն ժամանակ Ռուսաստանը հայկական կողմին բեռներ էր մատակարարում Իրանի օթային տարածքով, թռիչքներն իրականացնելով Կասպից ծովի վրայով, չնայած այն բանին, որ Թուրքիայի տարածքով երթուղու երկարությունը նկատելիորեն կարճ կլիներ։ Իսրայելի շահերը հակամարտության մեջ։ Իսրայելի եւ Ադրբեջանի հարաբերությունների զարգացման հետ հրեական պետությունը դառնում է Հարավային Կովկասի կարևոր արտատարածաշրջանային դերակատար։ Ըստ Իսրայելի այսպես կոչված նոր ծայրամասային ռազմավարության, նրա արտաքին քաղաքական հայեցակարգը հիմնված է անվտանգության ապահովման համար դաշինքների կազմավորման վրա։ Իրանը այս համատեքստում կարևոր նշանակություն ունի։ Սրանով է բացատրվում Իսրայելի եւ Ադրբեջանի ռազմական եւ ռազմատեխնիկական համագործակցությունը, բարձր մակարդակը։ Ոչ ըստ առաջնահերթության կարելի է առանձնացնել հետևյալ շահերը, որոնք Իսրայելը հետապնդում էր Լեռնային Ղարաբաղի գոտում վերջին սրացման ընթացքում։ Նախ Ադրբեջանը առաջատար դիրքեր զբաղեցնելով իսրայելական զենք ներկրող երկրների շարքում, բարեխղճորեն կատարեց իր պայմանագրային պարտավորությունները։ Այս առումով վճռական նշանակություն ունեցող շրջանում Թել Ավիվը չէր կարող անտեսել իր գործընկերոջ կարիքները։ Պատերազմի ընթացքում վերոհիշ առաքումները կարող էին լինել արդեն կնքված պայմանագրերով սահմանված պարտավորություններ կամ նոր գործարք, որը կնքվել էր մինչև ադրբեջանական կողմի նախապատրաստումը պատերազմին։ Իսրայելական ժամանակակից զենքի ցուցադրված բարձր մակարդակը բնականաբար կարող է մեծացնել դրա պահանջարկը համաշխարհային շուկայում։ Երկրորդ, Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած իրադարձությունները երկու կանոնավոր բանակների առաջին լայնամասշտաբ բախումներն էին վերջին տասնամյակների ընթացքում։ Հետևաբար այս հակամարտությունը բացառիկ հնարավորություններ ընձեռում Իսրայելին ռազմական գործողությունների ընթացքում զենքը փորձարկելու համար։ Սա հատկապես կարևոր է հյուսիսային ճակատում իրավիճակի սրման ակնկալիքով ակտիվ նախապատրաստական միջոցառումների ֆոնին։ Երրորդ, պատերազմի արդյունքը ցույց է տալիս, որ Իսրայելը դարձել է դրա շահառուներից մեկը։ Դա պայմանավորված է ոչ միայն այն փաստով, որ Բաքուն նոր պայմանագրեր է կնքելու իսրայելական զենքի մատակարարման համար, որոնց մեծ մասը շարքից դուրս է եկել պատերազմի ընթացքում, այլ նաև դրական հեռանկարներ ունի Թել Ավիվի Ադրբեջանում դիրքերը ամրապնդելու համար, ինչը հատկապես կարևոր է թե հրանի հետ շարունակվող անուղակի դիմակայության համար, հեռանկարներն ու հետևանքները Իսրայելի համար, զենքին նոր մատակարարումներ։ Կարևոր ձեռքբերում կարելի է համարել ռազմական գործողությունների ընթացքում իսրայելական ռազմարդյունաբերական համալիրի բարձր մակարդակի ցուցադրումը։ Այսպիսով իսրայելական AIA և Elbit ընկերությունների արտադրած անօթաչու թռչող սարքերը ցույց են տվել իրենց արդյունավետությունը, այդ թվում հայկական կողմից օգտագործվող ռուսական, սովետական զենքի դեմ։ Հիմնականում դրա շնորհիվ ապահովվել
ադրբեջանական կողմի տեխնոլոգիական գերազանցությունը։ Արդյունքում պատերազմի ավարտին իսրայելական IAI կոնցեռնը հայտարարեց 100 միլիոն դոլար արժողությամբ նոր գործարքի ստորագրման։ Հարոբ հետախուզական եւ հարվածային ԱԹՍ-ն ասիական որևէ երկիր մատակարարելու համար։ Միևնույն ժամանակ ըստ ընկերության սպասվում է, որ IAI-ն Ադրբեջանից 200-ից 300 միլիոն դոլարի ավելի մեծ պատվեր կստանա պատերազմի ընթացքում օգտագործված զենքի փոխարինման համար։ Ծրագրեր Իրանի սահմանին։ Բացի զենքի մատակարարման մասին նոր համաձայնագրերից, Ադրբեջանը կարող է Իսրայելին առաջարկել մասնակցել Լեռնային Ղարաբաղի Բաքվի վերահսկողության տակ անցած մարզերում ենթակառուցվածքային նախագծերի իրականացմանը։ Սա կարող է առանձնահատուկ հետաքրքրություն ներկայացնել Թել Ավիվի համար, հաշվի առնելով, որ այդ տարածքների մի մասը գտնվում է Իրանի հետ սահմանին։ Հակամարտության սրումը հանգեցրեց նրան, որ Թեհրանը պետք է ուժեղացնի իր դիրքերը երկրի հյուսիսում, քանի որ ռազմական գործողությունների ընթացքում արկերի մի մասը հարվածեց Իրանին, եւ մի շարք իսրայելական անօթաչու թռչող սարքեր խախտեցին Իսլամական Հանրապետության օթային տարածքը։ Վերջինով պայմանավորված դրանք չեզոքացնելու ուղղությամբ քայլեր ձեռնարկվեցին։ Իսրայելի կառավարության լռությունը պատերազմի ընթացքում Ադրբեջանին ռազմական աջակցություն ցուցաբերելու հարցում ոչ միանշանակ դիտարկվեց Երևանում եւ Ստեփանակերտում։ Տարակուսանքի պատճառ էր դարձել փաստացի միանալը այն կոալիցիային, որի կազմի մեջ էր Թուրքիան, ինչպես նաեւ մերձավոր արևելքի ահաբեկիչները, որոնք սպառնալիք են ներկայացնում Իսրայելի համար, առնվազն դեկլարատիվ մակարդակում։ Սրանով է բացատրվում Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում հակաիսրայելական տրամադրությունների հնարավոր աճը, որը նախկինում չկար։ Իրանի գործոնը։ Ռազմական գործողությունների ընթացքում ռուս-թուրքական շփումները վկայում էին ԵԱՀԿ Մինսկի խմբի իր գործառույթները կատարելու անկարողության մասին։ Ռուսաստանի միջնորդությամբ ստորագրված զինադադարի հռչակագիրը եւ ռուս-թուրքական համատեղ դիտորդական կենտրոն ստեղծելը հանգեցրեց նրան, որ Իրանը հիմնականում դուրս էր մնացել կարգավորման գործընթացից։ Սա հստակ ցույց է տալիս հարավային Կովկասի գործընթացների վրա Իրանի ազդեցության անկումը։ Ավելին, Իսլամական Հանրապետության հյուսիսում Թուրքիայի ռազմական ներկայությունը նոր մարտահրավերներ է առաջացնում նրա համար, որպես տարածաշրջանային առաջնորդի հավակնորդ։